մեր հանձնաժողովի անդամ Արմեն Խաչատրյանը ճիշտ պահին ներկայացրել է շատ կարևոր օրենքի նախագիծ, որը կարգավորում է օպերատիվ հետախուզական ծառայության գործունեությամբ նախատեսված նման տնտեսությամբ իրենց աշխատանքները կարգավորող կարևորագույն կառույցի ոստիկանության գործիքակազմը ավելացնելու խնդիրը, որը այսօրվա պարտիզանական գործողությունների ֆոնին շատ կարևոր նախաձեռնություն է, և ասեմ, որ պատահական չի, որ իմ կարծիքով 2007 թվականին ոստիկանությանը զրկել էին այդպիսի հնարավորություն ունենալուց, և 2008-ին տեղ ունեցավ մարտի 1-ը, և վերջերս շրջանառության մեջ հայտնվեց արտակարգ անվտանգության ծառայության գեներալ-մայոր Տիգրան Բաղդասարյանի ուրեմն խոստովանական ցուցմունքները նախաքննական մարմնին, առայն որ մարտի 1-ի գործով անվտանգության ծառայության մարմինները կեղծել են փաստաթղթեր, և եթե ոստիկանությունը այդ ժամանակ ունենար նման գործառույթ, ես համոզված եմ, որ նման ուրեմն կեղծումները կլիներ անհնար, և այսօր ըստ էության այս նախագծով մեր գործընկերը առաջարկում է այդ դաշտ մտցնել երկրորդ օպերատորին, որը այդ համակարգում ունի ամենալայն ուրեմն գործողությունների պատասխանատվությունը. Եվ այստեղ պարոն Խաչատրյանին հարցեր հնչեցին, թե ինչ է արված, որ հնչել էին տեսակետներ, որ նման ապօրինի գործողություններով զբաղվել են այլ կառույցների ևս, և խոսք էր գնում օլիգարխների կողմից նման տեխնիկական հնարավորություն ունենալու փաստը ևս, դա պետք է պարոն Խաչատրյանը չպատասխանի, բայց բազմիցս ասեմ, որ գոնե իմ կողմից հանձնաժողովի նիստերում մի քանի անգամ հնչեցվել է, որ այդ թվականներին գոնե Մաքսային նախկին ծառայության ղեկավար Արմեն Ավդասյանի կողմից, իր ծառայության կողմից ձեռք էին բերվել նման ուրեմն տեխնիկական միջոցներ, որը դրվել էր կիրառության մեջ, համոզված եմ, նաև այն ժամանակվա քաղաքական ղեկավարության համաձայնությամբ կամ թողտվությամբ. Եվ այսօր էլ այս ամբյոնից կոչ եմ անում, որ ոչ միայն ուսումնասիրվի այդ թվականներին նման տեխնիկական հնարավորություններ ապօրինի ձևավորած կառույցները, այլ նաև այն օլիգարխները, որոնք այդպիսի հնարավորություն ստեղծել էին իրենց թիկնազորային կառույցների մեջ ներգրավելով մասնագետների, որոնք նախկինում աշխատել են նմանատիպ կառույցներում։